եթե ներդրումները շարունակվեն, 2026 թվականին Հայաստանը կարող է դառնալ AI ոլորտում շատ մեծ տարածաշրջանային կենտրոն, data կենտրոն։ Դուք ինչպես եք դրան նայում, դուք ինքներդ օգտվում եք AI պրոդուկտներից, ենթադրենք ChatGPT կամ, չգիտեմ, ուրիշ պրոդուկտներից, վտանգ չեք տեսնում, որ շատ արագ է զարգանում։ Ես ընդհանրապես ինձ բռնացրեցիք, որովհետև ես ընդհանրապես չեմ օգտագործում, բայց այսօր WhatsApp-ի այդ բանին, արհեստական ինտելեկտին երկու հարց եմ տվել, չկապված քաղաքականության հետ, իսկ սովորաբար չեմ օգտագործում։ Այդքան էլ չէ։ Ընդհանրապես իմ բանը, իմ դիտարկումը ինչն է, որ կառավարության նիստերին էլ եմ այդ թեմային անդրադարձել, որ հարցերին պատասխանում են ավելի երկար, քան հարց տվողը ակնկալում, հա, ոնց որ արհեստական բանականությունն էլ տենց։ Համենայն դեպս իմ հարցին ավելի երկար պատասխանեց, քան ես ակնկալում էի, երկար տեքստով։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։